Եվրոպական միջազգային տարբեր հարթակներում Հայաստանն այսօր համարվում է վստահելի գործընկեր։ Դա են փաստում եվրոպացի տարբեր պաշտոնյաների ձևակերպումներն ու մեր երկրին սատարող հայտարարությունները։ Հենց այս համատեքստում էր, որ Եվրոպական խորհրդարանն ընդունեց Եվրամիության և Հայաստանի միջև ավելի սերտ կապերի և Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի անհրաժեշտության մասին բանաձևը։ Փաստաթուղթը ստացավ գրեթե բոլոր խմբակցությունների աջակցությունը, ընդունվեց 504 կողմ, 4 դեմ, 32 ձեռնպահ ձայն ների հարաբերակցությամբ։ Շնորհակալ ենք մեր եվրոպացի գործընկերներին այս կարևոր քայլի համար, Facebook-յան իր էջում գրեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ու հավելեց, որ Հայաստանը հանձնառու է ակտիվորեն աշխատել վերոնշյալ բանաձևի դրույթների իրականացման և Եվրամիության հետ համագործակցության խորացման ուղղությամբ, հիմնվելով ընդհանուր ժողովրդավարական արժեքների և ձգտումների վրա։ Բանաձևը հեղինակել էր Եվրոպական ժողովրդական կուսակցության խմբակցությունը, քննարկումը տեղի ունեցավ բոլոր խմբակցությունների համատեղ նախաձեռնությամբ։ Սա Եվրոպական քաղաքական համայնքի մոտեցումն է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման հետագա ընթացքին, բայց նաև պիտի հաշվի առնենք, որ սա Եվրախորհրդարանի կողմից ընդունված բանաձև է, որտեղ մատնանշված քայլերը ցանկության կամ քաղաքական կամքի դեպքում արդեն պիտի իրականացնեն այլ մարմիններ, մասնավորապես գործադիր իշխանության մարմինները, մասնավորապես Եվրահանձնաժողովը և Եվրոպական խորհուրդը։ Եվրոպատգամավորները բանաձևով աջակցություն են հայտնում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը, հիմնված Ալմաթայի հռչակագրին համապատասխան սահմանների փոխադարձ ճանաչման սկզբունքների վրա։ Այո, շատ կարևոր է, որ Եվրոխորհրդարանն էլ հղում է արել նույն Ալմաթի հռչակագրին, որից, ինչպես տեսնում ենք, Ադրբեջանը հիմա փորձում է անդադ խուսանավել, և դա շատ դրական եմ ես գնահատում, և այդ ընկալումն էլ կա ոչ միայն արդեն Եվրախորհրդարանում, այլ այս կոնտեքստում այդ ընկալումը կա արդեն Եվրամիության մյուս մարմիններում էլ։ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում կա իրավապայմանագրային մեծ շրջանակ, բարեփոխումների օրակարգով աշխատանքային ուղղությունները բազմաբևեռ են։ Արտահայտության ոլորտում, տնտեսության ոլորտում, բնապահպանության ոլորտում, արտադրության նորմերի և ստանդարտների ոլորտում, շինարարության ոլորտում, ճանապարհաշինություն, առողջապահություն, կրթություն, միայն պայմանագիրը 350 էջից է բաղկացած, հավելվածներով 700-ից ավել, որոնք արդեն հղում են անում Եվրոպական միության դիրեկտիվների, որոնք իրենք տեղով արդեն տասնյակ հազարավոր էջ փաստաթղթեր են։ Հարաբերություններն առավել սերտացնելու համար ուրվագծվել են գործընկերության նոր առաջնահերթություններ։ Դրանք ամրագրվել են Բրյուսելում տեղի ունեցած Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի նիստում։